Բարձրացնես, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամի Թափուր Պաշտոնի համար առաջադրված թեկնածուների հարցը և թեկնածուներից Հայկուի Հարությունյանի հարցով վերջին տարիներին զբաղեցրել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ղեկավարի պաշտոնը։ Ես ճիշտ ասած բոլորովին այլ ելույթ էի պատրաստել նիստին ընդառաջ, բայց երեկվա հարց ու պատասխանը Եվ հատկապես հարց ու պատասխանից հետո տեղի ունեցած ճեպազրույցը Տիկին Հարությունյանի լրագրողների հետ փոխեց իմ ելույթի բովանդակությունը, և ես ուզում եմ այս իմաստով սկսել վերջից։ Երեկ մեր ուրեմն գործընկեր Տիկին Հարությունյանը ճեպազրույց է տալիս լրագրողների հետ, և լրագրողը հարց է տալիս Տիկին Հարությունյանին, խոսելով մեր կողմից, քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից հնչած ուրեմն հարցերի քանակի մասին, հարցնում եմ. Կամ լավ չեք կատարում ձեր աշխատանքը և դրա համար են պատգամավորները դեմ, կամ էլ իրենք փորձում են ձեզ ճնշել, որ դուք հետագայում որոշ բաների վրա աչք փակեք։ Եվ Տիկին Հարությունյանը ի զարմանս ինձ պատասխանում է. Կարծում եմ երկրորդ տարբերակը։ Ես հիասթափված եմ խորապես, և եթե ես նրան հիմա գումարում եմ երեկվա Տիկին Հարությունյանի բացման խոսքում հնչած միտքը, ես պետք է մեջ բերեմ, որ ուրեմն սխալ մունքներ չլինեն, ներողություն, հետևյալ ուրեմն միտքը առայն, որ այսօրվա քվեարկությունն ինձ համար ժողովրդի կողմից լիազորությունների մանդատ ստացած անձանց և ինստիտուտի առջև դրված հարցադրում է. Արդյոք այս ամենը զարգացնելու կամքը ժողովրդի քվեն ստացած պետական մարմինն ապահովելու է։ 4 տարի անց այսօր ես եկել եմ վերստին ինքս համուզվելու, որ կոռուպցիան արմատախիր անելու օրակարգը շարունակում է մնալ այն հարաշնայարդությունը, որով նոր Հայաստան է կերտվում։ Հիմա սրան էլ ուզում եմ գումարեմ մեդիա արշավը, որ իրականացվում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության դեմ, որ ուղղորդվում է խմբակցության փակ հանդիպումներից տեղեկատվության արտահոսքով և ուղղորդվում է շատ կոնկրետ մեկնաբանություններով և ճնշման փորձերով ի զարմանս ինձ քաղաքասարակության ներկայացուցիչների կողմից։ Սա ըստ էության փորձ է տարբեր եղանակներով ազդել պատգամավորների քվեարկության վրա և ասել, որ եթե դուք չեք ընտրում այս կամ այն ուրեմն անձին, անկախ անուն ազգանունից, խոսում ենք ինստիտուտի մասին, ապա նշանակում է, որ դուք չեք պայքարում կոռուպցիայի դեմ։ Ներողություն, բայց սա անընդունելի է, և ես ուզում եմ նաև հիշեցնել, որ Facebook-յան գրառումների միջոցով քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը ճնշելը անհնար է։ Այլ գործիքներով են ռեալ կյանքում փորձել ճնշել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին և հանդիպել են մի շատ հաստ պատի, անանցանելի պատի։ Եվ գալով արդեն բուն բովանդակությանը, ես ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ ազգային ժողովը դարձել է այլևս մի ինստիտուտ, որտեղ բոլոր այն պաշտոնյաները, որոնք ընտրվում են ազգային ժողովի կողմից, ունեն բոլոր հնարավորություններն առաջխաղացման։ Եվ այդ առաջխաղացման հնարավորությունների հիմքը նրանց գիտելիքն է, նվիրվածությունը, հայրենասիրությունը, կատարած աշխատանքը։ Եվ մեր խմբակցությունն առաջնորդվում է բացառապես այս տրամաբանությամբ։ Եվ գալով նաև Տիկին Հարությունյանի կողմից հիշատակված փակ հանդիպմանը, որը չգիտես ինչու վատ երանգով է բնութագրվում, ես մեր քաղաքացիների համար էլ տեղեկացնեմ, մենք բոլոր թեկնածուների հետ հանդիպում ենք, ում որ պետք է ընտրենք, բոլորի հետ մի հատ փակ ենք հանդիպում, հետո մի հատ էլ լիագումար նիստերի դահլիճում բաց քննարկում ենք իրականացնում։ Եվ մեր Տիկին Հարությունյանի հետ հանդիպումը տարօրինակ կերպով դարձավ ուրեմն մամուլի հրապարակումների ինչ-որ առիթ, ինչ-որ տարբեր մեկնաբանություններ սկսեցին հնչել ճնշումների և բանի մասին, ես հիմա ուզում հասկանամ ով ու մաուզում փորձի ճնշել, և արդյոք աշխատանքային գործունեության վերաբերյալ հարցերը ճնշում են։ Եթե աշխատանքային գործունեության վերաբերյալ հարցերը ճնշում են, սա լրջագույն խնդիր է տվյալ թեկնածուի համար և այն մարդկանց համար, ովքեր այդպես են մտածում։ Եվ ես ուզում եմ ասել, որ խմբակցության փակ հանդիպման ընթացքում հնչած հարցերը ավելի քիչ էին և ավելի քիչ սուր էին, քան լիագումար նիստերում հնչած հարցերի քանակը և դրանց բովանդակությունը։ Ուստի մենք գործ ունենք մի պախարակելի երևույթի հետ, կներեք։ Մյուսը, գալով արդեն բովանդակային հարցերի քննարկմանը, երեք գործընկերներս բազմաթիվ հարցեր են հնչեցրել, որոնց պատասխաններն այս դահլիճում չեն հնչել։ Սկսենք ուրեմն եզրակացությունների մասին քննարկումներից։
հարգելի քաղաքացիներ, երբ որ մենք պաշտոնյաներ պետք է ընտրենք, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը մեզ տալիս է եզրակացություններ տվյալ պաշտոնյաների մասին, եւ այդտեղ տեղ են գտնում տարբեր տեսակի հրապարակումներ, նաեւ մամուլում տեղ գտած տվյալ պաշտոնյաների մասին, բայց դե մենք գիտենք հրապարակումները Հայաստանը ոնց են ծնվում, օրինակ ինչ որ մեկը կարող է ժողովուրդ օրակարգին փող տա, հոդված պատվիրի, ինչ որ մեկի մասին, վատ որ պախարակի այդ մարդուն, ինչը նորմալ երևույթ է ժողովուրդ օրաթերթի համար, կամ օրինակ ասեկոսեի համար, կամ հրապարակի համար, ու հետո այդ հրապարակումները գա ու տեղ գտնի եզրակացությունում, եւ ես որպես ազգային ժողովի պատգամավոր այդ ֆեյքը գտնում եմ եզրակացությունում, ու դրանից ելնում եմ կամ չեմ ելնում, սա խնդիր է, որովհետեւ այս դեպքում մենք խաղում ենք տվյալ պաշտոնյայի հեղինակության հետ, եւ այստեղ միտք կարող հնչի, դե այդ եզրակացությունները փակ են, չէ, այդ եզրակացությունները փակ չեն, դրանք ուղարկվում են ուրեմն բոլոր պատգամավորներին, ուստի դրանք բաց են առնվազն պատգամավորների համար, եւ պատգամավորը ելնելու է այդ եզրակացությունից նաեւ, եւ այսինքն փողով տպված հոդվածը տեղագտնում կոռուպցիայի կանխարգելման եզրակացության մեջ X պաշտոնյայի վերաբերյալ, այսինքն մենք fake եզրակացություններ ենք կարդում, այստեղ խնդիր կա, որովհետեւ թվային գործիքներ չկա, 4 տարի է թվային գործիք չի ներդրվել, իմ գործընկերը երեք հետ հարցնել բարձրացրեց, ես սա կոնկրետ պրոբլեմա գամ հայտարարագրերին, ես շատ լուրջ խնդիր է ինձ համար, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ, ով մեզ ուղեցույց է ուղարկում, ինքը իր հայտարարագիրը սխալ է լրացնում, իմ համար պրոբլեմա, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը որ մեր նկատմամբ կարա վարույթ իրականացնի կամ պետական պաշտոնյաների հայտարարագիր սխալ լրացնելու կամ շահերի բախման դեպքում, իր հետ համատեղ բնակվող անձինք չեն ներկայացնում հայտարարագրեր, եւ նրանց նկատմամբ վարույթ չի իրականացվում, եւ ավելի հետաքրքիր մի պատմություն, երբ որ պարզաբանում են ուզում, թե ինչու չի ներկայացվել, չի իրականացվել վարույթ, հնչում է հետեւյալ պատասխանը. ուղարկել ենք ծանուցում, ծանուցումը հետ է եկել հասցեի խնդրի պատճառով, եւ նորը չենք ուղարկել, որտեղ հասցեի խնդիր կա, բայց խոսքը գնում է Տիկին Հարությունյանի հետ համատեղ բնակվող անձանց մասին, եւ Տիկին Հարությունյան այդ հասցեից է ամեն օր գալիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, այդ նույն հասցեից, որտեղ ծանուցում են ուղարկում, այդ ծանուցումը հետ է գալիս, ներողություն, բայց սա աբսուրդ է, սա պետք է բնութագրեմ սիրողական մոտեցում կոռուպցիայի կանխարգելման դեմ պայքարին, որովհետեւ առանց թվային գործիքների, առանց մասնագիտական մոտեցման հնարավոր չի պայքարել կոռուպցիայի կանխարգելել կոռուպցիան, սա ուղղակի անհնար է, ուղղակի անհնար է, եւ մեկ այլ դրվագ է, օրինակ կա մի դրվագ, որտեղ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի քույրը սեմինարներ է անցկացնում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում, այն նույն քույրը, որը համատեղ բնակվում Ատիկին Հարությունյանի հետ եւ չի ներկայացրել հայտարարագիր, եւ նրա նկատմամբ չի իրականացվել վարույթ, որովհետեւ ծանուցումը գնացել Ատիկին Հարությունյանի հետ, հետ այկել, հետո հասցեն չեն կարողացել պարզել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահին, սա ներողություն, բայց շատ մեծ, չափազանց մեծ բաց թողում է, չափազանց մեծ, եւ իմ մոտ տպավորությունն է, որ այս բոլոր ուրեմն գործողությունները եւ հարց ու պատասխանի ընթացքում հնչած տեքստերը, հետո ճեպազրույցում հնչած տեքստերը ոչ թե ընտրվելու մասին են, այլ չընտրվելու մասին են. Այսինքն իմ ընկալմամբ ընտրվել ցանկացող թեկնածու ներերեցություն, բայց բոլորովին այլ կերպ է աշխատում, ոչ թե գալ նորից ընտրվելը, եւ այլ կերպ է պատասխանում հարցերին եւ ճեպազրույցներին, եւ չի մտնում մի դաշտ, որտեղ մտնել չի կարելի. Ես ուզում եմ հիշեցնել կամ տեղեկացնել, որ սա խորհրդարանական կառավարման երկիր է, եւ խմբակցությունն է գլխավոր ֆիլտրը, ազգային ժողովն է գլխավոր ֆիլտրը, որտեղով վերջնականապես անցնում են պաշտոնյաները, եւ այստեղ խոսքը հնչում, որ մրցութային հանձնաժողովը ընտրել է, մրցութային հանձնաժողովը ընտրելու հնարավորություն չի ունեցել, որտեղ եղել է երկու թափուրտեղ եւ երկու ներկայացված պաշտոնյա, հետեւաբար այդտեղ չկա ընտրություն, իսկ անգամ եթե լիներ էլ, մեկը պետք է գալ եւ ազգային ժողովի կողմից արժանանալ քվեի. Եվ գալով կոռուպցիայի դեմ պայքարին, երեկ էլ վարչապետը կրկին վերահաստատեց կոռուպցիայի դեմ պայքարի մեր հավատամքը, կոռուպցիայի դեմ պայքարը մեր քաղաքական ինքնության մասն է, եւ չկա որևէ մեկը, որ կարող է ասել, որ ինքը ավելի մեծ ջանք է գործադրել կոռուպցիայի դեմ պայքարում կամ կոռուպցիայի կանխարգելման գործում, քան քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ամբողջությամբ, եւ հետեւաբար ես խնդրում եմ այսուհետ նաեւ բոլոր այն մարդկանց, ովքեր կառաջադրեն իրենց տեխնատություններն այս կամ այն պաշտոնին, վերաբերել ազգային ժողովի ինստիտուտին լրջագույնս,
չփորձել ասել տեքստեր, որոնք անարգանքի են նմանվում, որովհետև այդ դեպքում դուք արժանանալու եք համապատասխան վերաբերմունքի ազգային ժողովի և հաստատապես քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Շնորհակալություն։